Բարևարգելի հեռուստադիտող, առողջություն եւ գեղեցկություն ծրագրի շրջանակներում այսօր մենք կզրուցենք Դիլիջան բժշկական կենտրոնի եւ կենտրոնում գործող համակարգչային շերտագրության, կոմպյուտերային տոմոգրաֆիայի ծառայությունների մասին։ Այս ամենի մասին ես կզրուցեմ Դիլիջան բժշկական կենտրոնի ախտորոշման գծով փոխտնօրեն, ինչպես նաեւ նույն կենտրոնի բժիշկ ռադիոլոգ Հայկ Հարությունյանի հետ։ Բարև ձեզ, բժիշկ։ Բարև ձեզ։ Շատ ուրախ եմ ձեզ տեսնել մեր տաղավարում եւ կխնդրեի մի փոքր ներկայացնեիք բժշկ Դիլիջանի բժշկական կենտրոնի գործունեությունը։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Դիլիջան բժշկական կենտրոնում ու Դիլիջան քաղաքում արդեն աշխատում եմ 10 տարի, նաև հանդիսանում, ինչպես նշեցիք, նույն կենտրոնի ախտորոշման գծով փոխտնօրենը։ Մեր հիվանդանոցը մոտավորապես 2.5 տարի առաջ հիմնովին վերանորոգվեց եւ վերազինվեց ժամանակակից բուժ սարքավորումներով։ Կենտրոնի գործունեության խնդիրն է ապահովել տեղի բնակչության համար միջազգային չափանիշներին համապատասխան ախտորոշման եւ բուժման բարձր որակ։ Կենտրոնը մշտապես մեր համագործակցում է Նայիրի եւ Երևանի բժշկական կենտրոնների հետ։ Պարբերաբար կատարվում են հետազոտություններ, խորհրդատվություններ, ինչպես նաեւ բազմապիսի վիրահատական միջամտություններ։ Այսինքն նշենք, որ Երևանի եւ Նայիրի բժշկական կենտրոններից պարբերաբար այցելում են ձեր կենտրոնը, այո՞։ Այո, պարբերաբար այցելություններ է լինում մեր կենտրոն, ինչպես նաեւ տեղի բժիշկների կողմից կատարվում են վիրահատություններ, հետազոտություններ, խորհրդատվություններ, հարկ եղած դեպքում նաեւ նշված բժշկական կենտրոններից այցելեն լինում պարբերաբար մեր կենտրոն։ Այո, Հայկ, քանի որ դուք հանդիսանում եք հենց ախտորոշման բաժամունքի պատասխանատուն, կցանկանայի նշեիք, թե ինչ հետազոտություններ են անցկացվում Դիլիջան բժշկական կենտրոնում, ինչի համար կարող են տեղի բնակչությունը եւ հարակից տարածքների բնակչությունը դիմել ձեր կենտրոն։ Նշեմ, որ մեր կենտրոնում ստեղծված են բոլոր անհրաժեշտ պայմանները, որպեսզի տեղի բնակչությունը ստանա որակյալ ախտորոշում եւ բուժում, որի համար այլևս կարիք չկա այցելել Երևան քաղաք։ Հետազոտությունները, որ կատարվում են, բազմապիսի են։ Դրանք են կոմպյուտերային տոմոգրաֆիան, մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիան, ռենտգեն հետազոտությունը, ուլտրաձայնային հետազոտությունը, գաստրոսկոպիա, ֆիբրոսկոպիա, աչքի համալիր հետազոտություններ, ինչպես նաև վիրահատական բուժում, լաբորատոր հետազոտությունների լայն ծավալ, բազմապիսի վիրահատություններ, որոնք, որ նշեցին, կատարվում են ինչպես տեղի մասնագետների, այնպես էլ Երևանի ժամանած մեր բուժ կենտրոնների մասնագետների կողմից։ Բավականին լավ իհարկե հետազոտությունների ցանկ է եւ իսկապես դա մեծ օգնություն է տեղի բնակչությանը մայրաքաղաք չհասնելու համար, այն դեպքում, երբ շատ պրոֆեսիոնալ եւ բարձր որակով կատարվում է այս ամենը եւ սարքավորումների եւ բուժանձնակազմի առումով։ Բժիշկ, կխնդրեմ ավելի մանրամասնեք համակարգչային շերտագրման եւ կոմպյուտերային տոմոգրաֆիայի ծառայությունների գործունեությունը։ Նախ նշեմ, որ Դիլիջան քաղաքում արդեն 10 տարի է կատարվում է կատե հետազոտություն Siemens germanական ապրանքանիշի ժամանակակից սարքավորմամբ։ Հետազոտվում են մեր մոտ ինչպես Դիլիջան քաղաքի բնակիչները, այնպես Տավուշի եւ հարակից մարզերի քաղաքների եւ գյուղերի բնակիչները։ Հաճախ ունենում ենք նաեւ պացիենտներ, ովքեր այցելում են մեր մոտ Երևան քաղաքից, նշելով, որ եկել են վայելելու Դիլիջանի մաքուր օդը, բնությունը, ինչպես նաեւ անցնելու իրենց պլանավորած հետազոտությունը, նաեւ մատչելի տարբերակով, քանի որ մեր մոտ հետազոտությունները համեմատաբար ավելի մատչելի են։ Կենտրոնը մեր մոտ գործում է 24/7 ռեժիմով։ Նույն հիմնականում հետազոտությունները կատարվում են նախապես հերթագրումով, բայց լինում են նաև այնպիսի դեպքեր, օրինակ ավտովթարների դժբախտ պատահարների հետևանքով առաջացած վնասվածքներ, գլխուղեղի այրան շրջանառության սուր խանգարումներ, այլ անհետաձգելի իրավիճակներ, որոնք որ կատարվում են անհետաձգելի եւ շտապ կարգով։ Այո, եւ ինչ է իրենից ներկայացնում կոմպյուտերային տոմոգրաֆիա հետազոտությունը, որ դեպքերում է այն կիրառելի։ Նախ կոմպյուտերային տոմոգրաֆիա հետազոտության մասին ասեմ, եթե հակիրճ ու ավելի կարճ, ավելի պարզ ձևով ասեմ, ժամանակակից բժշկությունը առանց կոմպյուտերային տոմոգրաֆիայի հնարավոր չէ պատկերացնել, որը պայմանավորված է այդ հետազոտության բարձր ինֆորմացիայությամբ, հավաստիությամբ, ինչպես նաև հետազոտման կարճ ժամանակով։ ՀՇ հետազոտությունը կոմպյուտերային տոմոգրաֆիան իրականացվում է ՀՇ սարքի, կոմպյուտերային տոմոգրաֆիայի այդ սարքի միջոցով, ռենտգեն ճառագայթներով ստացվում են տարբեր օրգանների կամ տարբեր օրգանների բազմաթիվ շերտեր, որոնք համակարգչի միջոցով մշակվում են, ստացվում են եռաչափ պատկերներ, որը գնահատվում է բժիշկ ռադիոլոգի կողմից եւ տրվում գրավոր եզրակացություն։ Դրա ճառագայթումը մեծ է, բժիշկ։ Կախված հետազոտության տեսակից եւ ծավալից որոշակի ճառագայթում կա, բայց վնասակարությունը օրգանիզմի վրա ներկա արկա գործող արդեն ժամանակակից սարքավորումներում այդ խնդրը բավականին իջեցված է, ճառագայթման մակարդակը բավականին իջեցված է։ Իսկ այդ հետազոտության տեսակը ունի որևէ ցուցում, հակացուցում, խոսենք այս մասին։ Կատե հետազոտությունը ցուցված է գրեթե բոլոր օրգան համակարգերի բազմաթիվ պաթոլոգիաների դեպքում,
անփոխարինելի եւ անգերազանցելի մեթոդ է համարվում թոքերի պաթոլոգիաների, պոլիտրավմաների ժամանակ, ինչպես նաեւ տարբեր հիվանդությունների բուժման էֆեկտիվության գնահատման, ուռուցքային հիվանդությունների դեպքում մետաստազների հայտնաբերման նպատակով։ Կան նաեւ հակացություններ կատե հետազոտության, դրանցից են հղիությունը, կրծքով կերակրելը, մանկական տարիքը, ու մանկական տարիքում կատարում են խիստ բժշկական ցուցումներով հիվանդի գրգռված եւ գերակտի վիճակը։ Այո, դրանք հակացություններ են։ Իսկ այ քանի որ խոսեցին կոնտրաստանյութից, ամեն դեպքում այն ներարկվում է մարմնի մեջ, որպեսզի պատկերը պարզ լինի, ավելի օգնում է բժշկին իր աշխատանքում։ Կներկասեք, ինչ նյութ է այն իրենից ներկայացնում եւ ինչպես այն կիրառվում, ունի արդյոք այն հակացություններ եւս։ Ինչպես նշեցինք, հետազոտման ժամանակ հարկի առաջանում որոշ դեպքերում կիրառել կոնտրաստնյութ։ Կոնտրաստնյութը կամ ցուցումը դրվում է բժիշկ ռադիոլոգի կողմից որոշակի հատվածի հետազոտման ուսումնասիրության, նախնական ուսումնասիրության արդյունքում, կամ ի սկզբանե նշանակված է լինում բուժող բժշկի կողմից։ Կոնտրաստնյութը 7 պարունակող նյութ է, որը որ օրգանիզմ է ներմուծում ներերակային պերոս, պերեկտում ճանապարհներով ըստ անհրաժեշտությունից ելնելով։ Կիրառում է կոնտրաստնյութը տարբեր օրգան համակարգերում ու նորագույացությունների կասկածի դեպքում, անոթային հիվանդությունների դիագնոստիկայի։ Այսինքն ներողություն, ավելի բարդ կասկածելի դեպքերի համար է դա սովորական։ Կոնտրաստնյութը ավելացնում է հետազոտության ինֆորմատիվությունը եւ կիրառվում է որոշակի պայմաններից ելնելով նախնական հետազոտության։ Օրինակ, անոթային հիվանդությունների դիագնոստիկայի դեպքում, տրոմբոզների, ստենոզների, անևրիզմաների, մարսողական տրակտի տարբեր հիվանդությունների դեպքում, այլ հիվանդություն, այլ հետազոտման եղանակներով հայտնաբերված դիագնոզի ճշտման կամ ժխտման դեպքում, բնածին անոմալիաների դեպքում, ինչպես նաև որոշակի հիվանդությունների վիրահատական միջամտություններից, քիմիոթերապիայից, ճառագայթային թերապիայից հետո բուժման էֆեկտիվության գնահատման համար։ Կոնտրաստնյութը նույնպես ունի հակացություններ ներարկման, դրանցից են շաքարային դիաբետը ծանր ընթացքով, մետֆորմինի օգտագործումը, երիկամների եւ լյարդի այնպիսի պաթոլոգիաներ, որոնք ուղեկցում են վերջիններից ֆունկցիայի ծանր խանգարումներով, կրեատինի բարձր մակարդակը արյան մեջ, վահանաձև եղձի հիվանդությունները դեկոմպենսացիայի փուլում, միելոմային հիվանդությունը, հղիությունը։ Կան որոշակի դեպքեր, որոնց դեպքում ցանկալի չէ, ամենակարևոր հակացությունը դա օրգանիզմի անտանելիությունն է կոնտրաստնյութի բաղադրիչների, մասնավորապես յոդի հանդեպ։ Բայց դա ինչպես եք ստուգում, նախապես ստուգում եք։ Նու, եթե ալերգիկ ռեակցիաներ նախկինում եղել են յոդը օգտագործելուց, մաշկին թեկուզ սկսելուց կան ալերգիկ ռեակցիաներ, այո, թե չէ կարող է այսպես անկառավարելի իրավիճակ ստեղծել։ Մենք կարող ենք վստահաբար այո դիմել մեր հեռուստադիտողին, որ Դիլիջան բժշկական կենտրոնը լրիվ նորացվել է, համապատասխանեցվել եվրոպական ստանդարտներին եւ պատրաստ է ընդունելու իր պացիենտներին, ինչպես հենց ձեր մարզից, այնպես էլ հարակից մարզերից։ Խնդրեմ, եթե ունեք մեր հեռուստադիտողին որևէ խոսք ասելու։ Նախ կուզեմ հետազոտությունների համար ես ասել, որ հետազոտությունները բժշկության մեջ անփոխարինելի չեն։ Չկա որևէ անփոխարինելի հետազոտություն, պարզապես մի հետազոտությունը լրացնում է մյուս հետազոտությունը, եւ յուրաքանչյուր հետազոտություն ունի իր բուրույն տեղը տվյալ պաթոլոգիայի եւ դեպքի հետ կապված։ Հետազոտությունները հիմնականում ընտրվում են բուժող բժիշկների կողմից, ցուցումները դրվում են բուժող բժիշկների կողմից։ Իսկ պացիենտը կարող է մասնակցել այդ որոշմանը։ Ու կարելի է, բայց ավելի լավ կլինի, որպեսզի ցուցումը դրվի բժիշկների կողմից, մասնագետների կողմից։ Եվ կուզենայի մաղթել, որ բոլոր այն պացիենտները, որոնք ինչ որ հիվանդության բուժման էֆեկտիվության գնահատման համար կանցնեն ՀՇ հետազոտություն, թող բոլորի մոտ լինի միայն դրական դինամիկա։ Բոլոր այն պացիենտները, ովքեր որ ինչ որ հիվանդության հաստատման կամ ժխտման համար կանցնեն ՀՇ հետազոտություն, թող որ ժխտվի այդ հիվանդությունները, եւ բժիշկ ռադիոլոգի պատասխանում միշտ գերակշռի համապատասխանում է նորմային արտահայտությունը։ Շնորհակալություն բժիշկ, շատ դրական նոտա ավել ավարտենք մեր զրույցը, եւ հրաշալի է, որ բժիշկները նույնպես լինում են լավ դրական տրամադրված, եւ ասում են, չէ, տրամադրվածությունը բժշկին վստահելը գործի կեսն է։ Այս դեպքում իհարկե հիվանդը լավատես, որին երբ տրամադրվի ձեր այս լավատես խոսքերից էլ կարելի է վստահել, որ բուժման կեսը արդեն ապահովված է։ Ես հաջողություն եմ մաղթում ձեր այդ գեղեցիկ հյուրընկալ բժշկական կենտրոնին, որտեղ ես եղել եմ օրերս, եւ իսկապես շատ դրական տպավորություններով վերադարձել ինքս իմ առողջության խնդիրները
Աստված մի արած է, կվստահեի վստահաբար ձեր կենտրոնին։ Հրաշալի է, որ այդքան ջերմ, այդքան պրոֆեսիոնալ բուժանձնակազմ կա նաև այդ գեղեցիկ կահավորված շենքում։ Շնորհակալ եմ հյուրը լինելու համար։ Հարգելի հեռուստադիտող, շնորհակալ եմ նաև ձեզ ուշադրության համար։ Եվս մեկ անգամ հիշեցնեմ, տաղավարում ես զրուցում էի Դիլիջան բժշկական կենտրոնի հետազոտությունների գծով փոխտնօրեն Հայկ Հարությունյանի հետ։ Կարծում եմ բոլորին, ում հարմար է այցելել տեղանքի առումով այս բժշկական կենտրոն, սպասվում են միայն գոհունակություն և վստահություն։ Այսքան այսօրվա համար, մենք կփորձենք ձեզ ներկայացնել առողջության ոլորտի վերջին նորությունները։ Հետևեք մեր թողարկումներին, իսկ մենք կհանդիպենք։